Երանի քեզ, Աշոտ, երանի քեզ, որ գնդակը քեզ կպավ, բոլոր տղաները միաձայն ասացին, ինչու ինձ չէ, Աշոտին։ Երանի քեզ, Աշոտ, որ հայրենիքի հողի համար մարտում ընկած ես գնում։ Գնաս բարով, սիրելի ընկեր, քո ոսկե գանգող բալիկները ապրելու են ազատ Արցախում, ապրելու են շատ շուտ, էս Շարվիշարան գնացող քարավանները շատ շուտ հետ են գալու, էս մեր միթից հողը ադամանդ է լինելու աշխարհում գտնվող ոչ թե հայերի, այլ բոլոր ժողովուրդների համար։ Գնաս բարով, գնաս բարով, ընկերս, մենք բոլորս գալու ենք քո հետերից, երանի քեզ պես գանք։ Վլադիմիրին, Լեոնիդին, քո վաշտի ընկած տղաներին, մեր Արցախի բոլոր հերոսներին հավատացնում, որ ձեր հոգին միշտ ուրախ է լինելու։ Մեր տղաները չեն թողնելու, որ դրանց հոգին տխրի։ Մեր մայրերը չեն թողնելու, որ իրենց տղաները աղջիկներ դառնան։ Չեն թողնելու, որ իրենց տղամարդիկ էգ դառնան։ Մեր տղամարդիկ գնալու են ռազմաճակատ։ Մեր կանայք անհրաժեշտ լինի բոլորը զենք են վերցնելու։ Թող կորչեն բոլոր փախստականները, սուտ է, կանայք։ Հայաստանը այստեղ է սկսում։ Բեկորի գերեզմանի մոտ։ Բեկոր չեն գնալու, ցավը տանեն, պահելու ենք։ Այնպես ենք պահելու, ինչպես դու ես ուզել։ Գնաս բարով, ախպերս։ Վայ, վայ։